Կոնոգորդ մեծ խրարցխրասազը չոնի մոս մենասը վեշեգիզիլի է դրադիոցնով ձևեմ ոտխմոս դրամետիրը պրովոկացիա գիգմը բակախի կալազիս ինամդեք, խելի սուպրեմիս խրիդան դագգմը պրովոկացիա զեմ ամուկ արեշի ձեսովրովս Մամուկա արեշիձեմ կախի կալածից ինահավուդեք մոսալոդնելի պրովոկացիի շեսախեր բուշին եկ աբերիձիս գադացեմամ թավար կիտխաշի է սավուբրա։ Արեշիձեմ դղես չու են թան սավուբարշից դա ադաստուրարով կոպիլի պեղ բուրտելիս դա մատի դապոլի եպ, ամդինատ գամով արվից։ Դու ին մեզ մոզդիս էգետի տոնիս աղաց ազրի, արմով ուտգենելի է, որ ես ռոմելի մեզ պորձմենով չի ասրուլոս։ Հելի սուպլեպիս մխրիդան կալածից ինա Սախելի սուպլեպոցրոյեպի դան պրովոկացիև սարգամուրիցխավ ստավատ կախի կալածեց, թումցա եչ ու է պարեբար ամնենատ մուախերխեպ սկելի սուպլեպա վետերանի պեղբուրտելևիս ամպրոցես չի չարտվաս։